պարոն Աբրահամյան դատավորը հրապարակեց որոշումը, թողեց կալանքը անփոփոխ, դատախազնել միջնորդեց 3 տարի 3 ամիս դատապարտել Նարեկ Մալյանին, ձեր դիտարկումն է եւ արդյոք սա սպասելի է։ 3 խորթանի ամբիոնից Նիկոլ Փաշինյանը քաղաքական հանձնարարություն տվեց իր այսպես կոչված ենթակայությամբ գործող բոլոր իրավապահներին, ովքեր նրա խաղի կանոնների մեջ տեղավորվում են եւ գործում են դրան համապատասխան, եւ պատահական չէ, որ այսօր դատախազը նման ժամկետ է առաջադրում։ Չմոռանանք, որ սրանից ընդամենը 1 օր առաջ նաեւ Արմեն Աշոտյան եղբայրն միջոցը 3 ամսով երկարացվեց, այսինքն Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուղերձները ուղված դատաիրավական համակարգին հաստատորեն տեղ են հասել եւ այս համակարգը զդրել աշխատում է։ Պարոն Աբրամյան, այսօր առավոտյան ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն է տարածել վերջերս Մեսքի խնդրելիս դերի ունեցած միջադեպի հետ կապված, նշել էր, որ պատրաստ են հետաքննություն անցկացնել հետ Ադրբեջանի հետ, նաեւ նշել էր, որ ցավում են, որ նման դեպք է պատահել այն դեպքում, երբ մեր հովիվը առանց իմանալու անցել էր ադրբեջանական դիպչական։ Եվ սահմաններն այնպիսին են, որ չգիտեն, որ հաճախ։ Այս ամենը ինչ է նշանակում։ Սա նշանակում է, երբ որ ձեր իրակրակ են, դուք մի կրակեք հրաման պատահի պատարացում։ Արեք սկզբից գանք, իսկ ով է որոշել, որ սահմանը անցնում այն հատվածով, որը նկարագրված է այդ պաշտոնական հաղորդագրության մեջ։ Արդյոք Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ տեղի ունեցել սահմանների սահմանանշում կամ սահմանագծում, որի հետևանքով արդեն այսօր ունենք իրավիճակ, երբ որ պաշտոնական հաղորդագրությունը կոնկրետ գնահատական է տրվում, թե որ հատվածով է անցնում սահմանը։ Այսինքն հենց մենակ այս հանգամանքը ցույց է տալիս այս իրավիճակի ողջ աբսուրդությունը։ Փաստացի ենթադրաբար երևի այդ պայն այդ տեղում որ կանգնել են, դա համարել են սահման։ Իրավիճակը պետք է բավարարի որոշելու որ հայկական նախասեմ, որ զորքերը կամ այս դեպքում սահմանապահ զորքերը ԱԱՀ-ի չեն կանգնում միած դիմաց, այսինքն մի հատվածով պետք է անցնի սահմանագիծ, իսկ ըստ էության այդ կողմերը կանգնում են որոշակի հեռավորության վրա։ Այսինքն մի գիշ չէ, որտեղ երկու կողմը գալիս եւ կանգնում են։ Եվ ես ինչպես ասացի, որ այս իրավիճակում, երբ որ հատկապես այսօրին այդքան ակտիվ քննարկվում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ դելիմիտացիա եւ դեմարկացիա գործընթացը, այդ մասով արդեն իսկ խնդիր է։ Սա մեկ։ Երկրորդը, այսպիսի հաղորդագրությունը, որը մենք ունեցանք նաեւ որոշ ժամանակ առաջ պաշտպանության նախարարության պաշտոնական հաղորդագրության մասով, բավականին լուրջ եւ վատ ազդեցություն են թողնում զինված ուժերի վրա եւ այն ստորաբաժանումների եւ ծառայությունների վրա, որոնք զբաղված են սահմանագծի պաշտպանության կամ պահպանությամբ։ Եվ բնականաբար այս տեսանկյունից չեմ կարող այս իրավիճակին որևէ դրական բնութագրություն տամ։ Այն, որ իշխանությունը փորձում է կամ այս դեպքում ազգային անվտանգության ծառայությունը այլ հաղորդագրություններ կամ հայտարարություններ, որոնք ըստ իրենց չեն լարում իրավիճակը, ասեմ, որ նախորդ դեպքում, օրինակ, ներքին հանդիպարագայում եղավ նմանատիպ հայտարարություն, դրա մասին նույնիսկ խոսեց Նիկոլ Փաշինյանը, բայց դա Ադրբեջանին չխանգարեց ցանր հարվածներ հասցնելու և հայկական կողմին զոհեր պատճառելու առումով։ Պարոն Աբրահամյան, նաև Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ուղղակի երաշխիք չկա, եթե մենք օրինակ Տավուշի տարածքներ չենք ճանաչում, բաղը պատերազմ չի լինի կամ էսկալացիաներ չեն լինի։ Եթե վստահ է, որ դրանով խաղաղություն չի ապահովվում, ապա ինչու են զիջում այս տարածքները։ Որևէ պրագմատիկ բացատրություն կամ հիմնավորում այստեղ բնականաբար չի կարող ունել եւ չի կարող ունել նաեւ այն հայտարարությունը, որոնք միջև այդ այս իշխանությունը հնչեցրել է։ Ավելին, երբ որ նույն Նիկոլ Փաշինյանը ասում է, որ մենք որոշել ենք, որ սահմանազատումը սկսում ենք Տավուշի մարզից, դրանից ավելի ուշ այդ համապատասխան հանձնաժողովը ներկայացնող փոխարչապետը փաստացի հայտարարեց, որ այդ գործընթացը չի սկսվել, նաեւ դրան հաջորդած գործընթացները եւ այս վերջին օրերին ազգային ժողովում տեղ ունեցող քննարկումը տարբեր ֆորմատով ցույց տվեցին, որ այդ պրոցեսը չկար։ Դա այն դեպքում, երբ որ Նիկոլ Փաշինյանը մի երկու շաբաթ առաջ ազդարանում էր, որ սկսվել է սահմանազատման գործընթացը եւ նշում էր Տավուշը։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ այս պահին նույնիսկ տեղեկություններ են այնպես, որ Ադրբեջանը նույնիսկ համաձայնությունը չի տվել Տավուշից այդ պրոցեսը սկսելու։ Այսինքն այս իրավիճակում Նիկոլ Փաշինյանը համարում է, որ Ադրբեջանի ակտիվությունը եւ գործողությունները կարող են իր համար վնասակար են եւ առաջին հերթին իշխանության եւ իշխանության պահպանման տեսանկյունից,
Փորձում է ստեղծել իրավիճակ հանրությանը կեղծիքի միջոցով համոզելու, որ այնիշտ տալիս ենք դա բացառապես ադրբեջանական տարածքներին, սա այն դեպքում, երբ որ կոնկրետ քարտեզների շուրջ չկա համաձայնություն եւ դժվար է ասել, թե ինչին է հավանում Նիկոլ Փաշինյանը։ Եվ բնականաբար դա Նիկոլ Փաշինյանի միակողմանի զիջումների քաղաքականությունն է, որը շատ հատուկ եղել այս կառավարության այս 5-6 տարիների ընթացքում եւ դա իր ընթացքը շարունակում է։ Պարոն Աբրահամյան, երեք Նիկոլ Փաշինյանը մեղադրանքներ հնչեցնում ընդդիմության հասցեին, ուղիղ ձեր չէ, բայց Հայաստան Դաշինքին էր ավելի շատ ուղված, որ ասում է, դուք այն ժամանակ ասում եք, թե նոյեմբերի 9-ի հայտարարությունը դավաճանություն է, մեղադրում եք, թե ինչու է Հայաստանը գնացել ստորագրել նոյեմբերի 9-ի հայտարարությունը, հիմա էլ ասում եք, այդ հայտարարությունից Հայաստանը հետ կանել, իբր լավ հայտարարություն էր, գոնե դա պահպանեք, միշտեղ Հայաստանը ոնց որ հրաժարվել է այդ հայտարարությունից, ի վերջո դուք սրա վերաբերյալ ինչ կասեք, նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասով ձեր գնահատականը ինչպիսին է։ Տեսեք, այն ինչ վերաբերում է Հայաստան Դաշինքին ուղված մեր գործընկերներին, ես կարծում եմ որևէ առիթով նրանք կմեկնաբանեն, բայց սրա հետ կապված պետք է ներկայացնել հետևյալը. Եթե որևէ իրավիճակում երեք կողմերը, այն կողմերը, որոնք ստորագրել են Հայաստան, Ադրբեջան եւ Ռուսաստան, որոշում են քննարկման օրակարգ բերել այս փաստաթուղթը, դա մենք պետք է ունենանք միայն այն իրավիճակում, երբ որ այդ փաստաթղթի մյուս կետերի ի կատարածվելը լինի կոնկրետ հողի վրա։ Դա նշանակում է, որ եթե հանդադարում է օրինակ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետին, ռեգիոնալ ապաշարժակ պատմանը վերաբերող կետին, ապա դա ենթադրում է, որ դրանից առաջ արցախցիները պետք է լինեն Արցախում, լինի այն պայմանները, որոնք արտացված են նոյեմբերի 9-ի փաստաթղթում։ Այսինքն այդ փաստաթղթը կտորներով կամ մասամբ իրականացումը եւ այս պայն օրակարգվելը բնականաբար որևէ ձեւով չի բխում Հայաստանի Հանրապետության շահերը։ Նկատել եմ Հայաստանը խախտել է նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները։ Տեսեք, այս մասում իրավիճակը հետեւյալն է, առաջին հերթին այստեղ խախտումը արել է Ադրբեջանը, Հայաստանի իշխանությունների գլխավոր խնդիրները սկսել են այնտեղից, որ առանց մնացած կետերի կատարմամբ առաջ են ընկել եւ կատարել իրենց մասով պարտավորությունները, հատկապես Խաշաթաղի, Քարվաճարի, Ակնայի հանձման առումով, եւ ըստ էության ստացվել է, որ փաստաթուղթը Հայաստանի իշխանությունների կողմից միակողմանի իրացվելուց հետո Ադրբեջանը իր պարտականությունը ոչ միայն չի կատարել, այլ ագրեսիա է դիմել Հայաստանի ներերություն Արցախի Հանրապետության նկատմամբ, ինչի արդյունքում, ինչի հետևանքով այսօր Արցախում կարելի ասել եւ մի քանի հայ է մնացել, իսկ արցախցիները 100,000 մարդ բռնի տեղահանվել են։ Այսինքն բոլոր փաստաթղթերը եւ գործընթացները պետք է դիտարկել մեկ ամբողջության մեջ։ Շնորհակալություն։